Ժողովուրդ ջան, դուք գտնվում եք VCTV ալիքում, ինչպես գիտեք, զոմբի ապոկալիպսիսը շարունակվում է ու մենք ճանապարհ ենք եթում դեպի Ամերիկա, ճիշտն ասած դուրս է եկել մի քիչ որսի, որս անեմ։ Ու в общем, որս ենք անում։ Օգնեցեք։ Դա մի աշկան, ժողովուրդ, էս ինձ ձեներ, էս ով էր։ Օգնեցեք։ Ժողովուրդ, սե մարդ կա։ Կայն եք լը։ Հոп լը, ուր է։ Օգնեցեք։ Ժողովուրդ, սպասեք, այդ տեղը գտնեմ ու միանանք։ Ու ժողովուրդ, ստեից էր գալի ձեն։ Ո՞վ ես դու, չմոտենաս ինձ։ Հանգիստ եղի, ես նորմալ մարդ եմ։ Դու ի՞նչ ես անում ստե։ Ստեղ եմ։ Ամեն օր ստեղ մնում եմ, զոմբիներից եմ պաշտպանում ես ձեռքից, դուբինկով։ Պարզ է։ Ես էլ ստե ճանապարհ էի ընկնում, գնում էի Ամերիկա, այնտեղ ապահով ա, դու էլ կգաս իմ հետ։ Հա, բայց սպասի, ես մի հատիկ տեղ ունեմ, այդտեղ իմ բոմբերն զենքերն են, այստեղ, վայրկյան քանդեմ։ Ոնց ստե նայեմ։ Ող ժողովուրդ, հորս արև։ Էս ինչքան վեշ ունես։ Զենքերից մի քանիսը քո մոտ վերցրու։ Լավ, մի քանիսը կվերցնեմ։ Էս բազուկան թողում եմ մոտդ։ В общем, Այդ բրոնյա է, կա, կարաս վերցնես։ Մի ստակ գրանատ եմ բերում։ Էս բրոնյան, ճիշտ է։ Հագնում ենք։ Հա։ Դու ինձ կասես ոնց ես հայտնվել, կամ ոնց ես իմացել, որ զոմբի ապոկալիպսիս է աշխարհում։ Առավոտը զարթնեցի, տեսնում ընկերս կողքս չի։ Իսկ հետո էլ դուրս եկա դուռը, տեսա, որ Զոմբիներ են։ Ընկերոջս զոմբիները ուտում են, եւ այդտեղից էլ փախա, եկա այստեղ։ Ու Պարզ է, փախցեցի։ այսինքն ընկերդ զոմբի ա դառել։ Հա։ Լավ, պարզ է։ Քո անունը, արի ծանոթանանք, քո անունը ի՞նչ ա։ Արտյոմ։ Իմ անունը Վահագ ա։ Հաճելի է։ Այդ մնացած զենքերն էլ դու վերցրու։ Հա։ Վեց վերցնեմ։ Էսի երեք ստակ գրանատը դու վերցրու։ Ես մի ստակ գրանատ ունեմ։ Հա, մի ստակ։ Այդ մնացածն էլ դու վերցրու։ Լավ։ Ջուր կա քո մոտ։ Չէ, իմ մոտ ջուր չկա։ Նոր էս ծարավել եմ։ Ես հիմա ջուր խմեցի, բայց էլի քիչ է մնում։ Հա, ջուր չունես։ Ջուր մեկ շիշ է ընդամենը։ Կարաս տանես գետի մոտ, հա, գետի մոտ էդանք ընդեից ջուր վերցնենք։ Որտեղ ա գետը, կարաս ցույց տաս։ Ստեղ լինի է, ինչքան գիտեմ։ Լավ, գնացինք։ Ու էս սենց ենք անում։ Կգամ, որովհետև ճանապարհը չգիտեմ։ Ճանապարհը չգիտես։ Պարզ է։ Հիմա ուզում ես համաձայնել հետ ճանապարհ ընկնենք։ Դե գալիս եմ հետևից։ Հիմա իթանք Ամերիկա իրար հետ։ Բայց ոտքով անհնար է, գետ։ Ես էլ մեքենա ունեի, ուղղակի այդ մեքենայի մեջ բենզին չկա։ Հա։ Հա։ Իսկ որտեղ է, կարաս նայես ցույց տաս։ Չեմ կարա, կորել եմ այստեղ։ Դե տուր ինձ ջուրը, ինձ է տուր, ծարավ եմ։ Քիչ ես խմում կտամ։ Հա։ Գցի։ Գցի։ Եկա։ Գցի դե։ Լավ։ Վերցնում ենք ու խմում ենք։ Քո մոտ շիշ կա ուրիշ։ Չէ, իմ մոտ ուրիշ շիշ չկա։ Իմ մոտ մի հատ շիշ էր, լիքը վեշեր ունեի։ Պրոստը զոմբիներին վրա հարձակվեցին ու ես չկարեցա, վեշերը սաղ կորցրի։ Էս շիշը իմ մոտ կպահեմ։ Հա։ Լավ, նա всякий մի հատ է ջուր վերցնեմ, որ ծարավ լինել պահին, կանի, որ ծարավ լինել պահին խմենք, հա։ Դե գնացինք։ Արի գնացինք։ Սե զոմբիներ չկան, բայց։ Ճանապարհ որս անենք։ Արի որս անենք։ Այստեղ ոնց որ։ Սպասի, այս մեկին էլ սպանեմ։ Ես մի հատ գառ ունեմ։ Ճիշտն ասած, ես էլ էի դուրս եկել որս անելու, մեկ է տենամ ինչ որ ձեներ գալի։ Օգնեցեք, օգնեցեք ու պատահական քեզ գտա։ Գնացինք, արի։ Դեմդ պայի։ Բայց ինչ եկել ենք ստե, զոմբիներ չկան։ Ես եմ կեսից շատ սպանել ստեղ։ Պարզ է։ Փաստորեն մենակ երկուսով ենք։ Վայ քու, վայ քու կներես, լավ ես։ Վայ, վայ կներես։ Սա վիրավոր ես։ Պատակ։ Չէ, բայց Արի գնացինք, արի։ Արի մտնենք էս տուն։ Կարող շիշ է գտնենք։ Վախ, զգույշ եղի։ Վայ։ Ինձ խի ես խփում։ Կներես։ Օխ, ոտս։ Լավ ես։ Այ գնանք էս տուն։ Ոխ, ոխ, ոխ։ Այ։ Վայ, զոմբին ինձ թունավորել ա։ Ոխ, լավ չեմ։ Փրկի ինձ։ Ոխ, ոխ։ Ժողովուրդ, մի ձև փախանք այդ զոմբիներից։ Հա, ինձ էլ քիչ է մնում սպանեին։ Հա, ինձ է բան էին արել, վիրավորել են։ Սպասի, զոմբի կա, զոմբի կա։ Որտեղ է։ Այնա։ Կայնի լա։ Խփի։ Չի, չի լամ, արա։ Էս ինչքան Արտյոմիկ, վախ քու։ Ժողովուրդ, էլի մի ձև փախանք։ Էս զոմբ Շատ են, էս ինչ շատ են։ Հա, համարյա մեռնելուց ենք պրծնում։ Արտյոմիկ, նայ, այստեղ վեշեր եմ գտել։ Էս ինչ պորտալ է։ Ուր է։ Արի մոտս։ Ոսկե լապատ կա նա։ Թող ես նայեմ։ Ստե վեր եմ, վերցրել եմ, ուզում ես տամ մի հատ։ Արա, պետք չի, պետք չի, պետք չի։ Տապորը։ Զոմբին, զգուշ։ Զոմբին։ Թռնանք, շուտ արա։ Լավ ես։ Խփեցի ես։ Զգուշ, զոմբի։ Այստեղ եթե մի շաբաթ գնա, արդեն մեր պատրոնները կվերջանա։ Զգուշ, վայ, արա էլի թունավոր վայ սանասունից։ Գնացինք, զգուշ, Հեռու զոմբի ա գալիս։ զգուշ, վայ, արա, սատկի, վախ։ Վախ։ Ինչ է սպանում։ Վախ, չէ, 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 չէ։ Էս ինչքան զոմբի կա։ Ժողովուրդ, էլի հազիվ փախանք, թռանք Արտյոմիկ, օրի, շուտ արա։ Փախնում եմ։ Փախի, շուտ արա։ Էս անասունները մեզի կսպանեն։ Ո՞ւր ես դու։ Ես փախնում եմ, չգիտեմ։ Ես լրիվ ուրիշ կողմ եմ գնացել։ Որ կողմ ես դու։ Տեղդ ասա, լավ գտանք իրար։ Ա, փախի, փախի զոմբիները։ Իսկական զոմբի։ Փախանք։ Փախանք։ Հեռու, հեռու։ Հեռու եք արա։ Հո, լավ պրծանք։ Խփի։ Հետևդ։ Գնացինք։ Լավ պրծանք։ Այ։ Ես գալիս եմ։ Ստոպ, ստոպ, ստոպ։ Ժողովուրդ ջան, ամեն ինչ լավ է, պրոստը այս զոմբիները, Վահակ, զոմբիները։ Խփի, շուտ արա։ Այստեղից պետքա շուտ փախնել։ Էլ բան չունեմ մոտս։ Փախանք։ Ես ունեմ զենք։ Զենք գիտեմ։ Ասում եմ այն բաներից չունեմ, որ բան անեմ։ Այ փախանք։ Թունավորվածությունից դուրս գամ։ Եթե մի հատ է թունավորեցին, всё։ Մենք կոնկրետի ես կմահանամ ու զոմբի Ո՞վ ես կդառնամ։ դու։ Ո՞վ ես։ Հեյ։ Ո՞ւմ ես հանդիպել։ Բուժելու բաներից է։ Ժողովուրդ, ես եկանք արդեն։ Այ գալի Վահակ, սենց գնանք, զոմբին գալիս է, զգուշ։ Գնացինք։ Էս կղզուց պետք է արագ հեռանալ։ Գնացինք։ Անիմա ժամանակդ մի վատնի, գնացինք։ Սոված եմ։ Ես էլ եմ սոված։ Մենք էլ ակտիվություն չենք ունենա այս բաների պատճառով։ զոմբիների։ Հա։ Էներգիաներս կկորչի։ Խնձոր, ես ոսկի խնձոր եմ ուտում։ Ու չգիտեմ, այս ինչա տալի անկեղծ։ Լավ, ո՞ւր ես, Արտյոմիկ, դու։ Ես կողքդ եմ։ Հա, գնացինք։ Այ։ Ես կղզուց շուտ հեռանալ ա պետք։ Շատ վատ կղզի ա։ Ո՞ւր ես, Արտյոմ։ Հետևս ես։ Գնանք մեկ այլ կղզի, չէ՞։ Հա, գնում ենք ուրիշ։ Գնում ես դեպի արև։ Հա, գնում եմ։ Ես էլ։ Բայց արդեն մութ է։ Գիտեմ, պետք է միտեղ քնենք։ Ժողովուրդ, էս ոնց որ բան ենք արել, Հազիվ փախանք դրանցից, մենք ունենք գտել ենք ստեղ։ Հա, բայց համ էլ գնացել ենք ու ուզում ենք կղզիներ որոնենք, ոնց որ նույն կղզին լինի։ Ասում ես, չէ՞։ Չէ՞, Արտյոմ։ Բայց այդտեղ շենքը կիսատ է, չենք կարող մտնենք։ Ու ամեն զոմբիների հարձակումը հեշտ կլինի ստեղ։ Ու ոնց որ նույն տները լինի, մենք այս կղզին ուսումնասիրեցինք։ Ժողովուրդ, այս Իշո սոկ եմ գտել ես։ Ինչը։ Էներգետիկ սոկ։ Նայեմ լա։ Էներգետիկ սոկ էր։ Հետի ոնց որ ուտելու բան էր, հա։ Ըմպելիք էր։ Հա, ուզում ես խմենք էսի։ Ես արդեն եմ խմում։ Ու էս ինչ թուր եմ գտե մոտես։ Տապոր է ավելի ճիշտ։ Լոմ չկա։ Էս լոմ, էս Բա բան քեզ զենք պետք է։ Ինձ զենք չէ, պետք չի։ Տան։ Կայնի լա գնացինք։ Ստե մտնենք։ Այդտեղ ճանապարհ կա անցնենք։ Հա, ստե բան կա ոնց որ տուն կա էլի։ Արի մտնենք։ Ու ստե փորենք, ստե ինչ կա։ Ու Վայ, դանակ ու սոկ։ դանակը Դանակը մեզ պետք չի, զենքի խնդիր չունենք։ Այստեղ ինչ-որ կռիպերի գլուխ։ Գլուխ էլ չի։ Դա ի՞նչ է։ Այո, մենք իրան սպանում ենք։ Զոմբի կա այնտեղ, զոմբի կա։ Զոմբի կա, արի հետ։ Հա, Արի վտանգավոր է։ ստեղ ջարդենք, անցնենք մյուս կողմ։ Արի ինձ օգնի, էսի քանդենք։ Բայց մոտս ինչ-որ հարմարանք չկա։ Հիմա ո՞նց ենք գալու։ Ես ինչ-որ լապատկով Ես անցել եմ մյուս տուն, արի իմ մոտ։ В общем, ժողովուրդ ջան։ Մենք ստեղ ենք նայում։ Զգուշ եղի, ստեղ կարող է զոմբի եղի։ Վայ, սրա բերանը, թռանք ստուր։ Սպանեցիր։ Հա։ Արա, թունավորվել եմ։ Մարդու սպանում։ Թունավորվել։ Այ, բարձրացի այս շենքը։ Այս տուն մտի, շուտ արա։ Չէ, ստեղ տեղ չկա, այ մտենք։ Ես մտել եմ։ Դու այս մի փագի, այ գնացինք երկրորդ հակ։ Երկրորդ հակ։ Եկավ զոմբին։ Փակի դուռը չկարողանում մտնել։ Բարձրացի երկրորդ հարկ։ Ստե ո՞նց ենք դիմակայելու, Արտյոմ։ Չգիտեմ։ Արտյոմիկ, բայց թունավորվել եմ, է։ Եթե չտաս կթուն, բան, ինչ անունը։ Մեռնես։ Զոմբի կվերածվեմ։ Շուտ տուր։ Թև չունես։ Ինքը տուն եմ, եկած։ Ապրես։ Բախի չէր ասում, որ ունեիր։ Եկած։ Չեն կարողանում դուռ բացել։ Այստեղ գիշեր ա, պետքա գնալ կրավաթը վերնեմ գամ։ Արտյոմիկ, ես կրավաթը վերնում եմ։ Կրավաթներ եմ հավաքում, в общем։ Հնդե հա, մի հատ ունեմ, հա, մի հատ ունեմ։ Դե բես տեղ կա մի հատ։ Դու մոտդ ունես կրավաթ։ Ինչ անես խաղից։ Խի։ Ու ժողովուրդ ջան, Վերջապես մենք հազիվ կարեցանք հիմա պետքա քնենք։ Կրավաթներ գտնենք մի տեղից, ավելի ճիշտ մեկը այս տանից ենք վերցրել, մեկն էլ Վահագնի տան։ Դե մենք քնում ենք, բարի գիշեր։ Բարի լույս բոլորին, այնտեղ զոմբի կա։ Ես է իմը։ Ոչինչ, արի ես կողմ։ Մոտ։ Ջուր ունես։ Ջուր, երկու հատ։ Մեկը տուր։ Կանի։ Էլի գետից կվեցնեմ կխմեմ։ Բայց մոտս ընդհանրապես կյանք չկա։ Հալ չկա ավելի ճիշտ ընդհանրապես։ Տամիս։ Էս կարտոշկեն ոչ եմ կպահեմ մոտս։ Դե պատոն չունես։ Պատոն չունես, ասեմ, դրա համար չի լինում։ Չէ, երևի այդ պատրոնի հետ չի լինում, Արսենիկ։ Դա նայեմ ինչ պատրոն է։ Ոստե։ Ես իմ զենքը տալիս եմ քեզ, կարաս պատրոններ զսպես մեջը։ Վերցնենք եսի մի հատ։ Օր, վախ։ Լցրել եմ, լցրել եմ։ 20 հատ բայց մնաց պատահական, լավ։ Էս է տամ։ Պատրոնները թող, լավ թող մնա քո մոտ։ Երբ որ պետք է լիզաժերտաներս կասես ինձ։ Արի ստե, ստե ապահով է։ Այնտեղ զոմբիներ կան, չեն կարող մենք դուրս գանք։ Եթե դուրս գանք, սրանք մեր վրա կհարձակվեն։ Մեկին խփել եմ։ Հա։ Ու էս դռապավիկն էլ ա լավ զենք։ Հա։ Սատկում են էլի։ Անձրև։ Բայց ոնց ենք դիմակայելու, շատ ցուրտ ա։ Լավ, մի ձև։ Բայց մտնենք, էս տունը այնքան չէ։ Էս անձրևը կդրվի։ Բայց դե զոմբիները կարան գան։ Չէի մտածել։ Ա, չէ, չեն կարա։ Դռները փակ են։ Իշո դռան մոտը զոմբի կա դեռ։ Չբացես։ Բացեմ, արագ կրակեմ։ Դու կրակի։ Կյանք փակի։ Վայ, քու։ Ժողովուրդ, հազիվ սրան սպանեցինք։ Ու բացեմ էս բանից մեջ պատրոն չկա, ձիգլից մեջ։ Վահա, քեզ զենք պետք ա։ Տուր, մի հատ։ Մի հատիկ կարաս տաս։ Էս ա։ Էս է զենքը։ Հա։ Պատրոն ունես սրա։ Չգիտեմ։ Էստեղ զոմբի։ Մոտ ընդամենը մեկ պատրոն համարյա կա։ Բայց ոնց ենք դիմակայելու։ Չգիտեմ, անձրևն էլ չի կտրվում։ Արսենիկ, մենք կարծես թե սկզբից ու իշտեղ չենք կարա եթանք։ Որովհետև գնացինք ման եկանք, էլի էս նույն կզին գտանք։ Համարյա։ Շատ նման է։ В общем, ներեք։ Վերցրեցի։ Տանակեր։ Հա։ Կողքի տան տունն եմ ուսումնասիրում։ Ա, բայց մոտդ բլոկ կա։ Ոչ։ Ոչ։ Լավ։ Էսա, ժողովուրդ ջան, մենք մեր վիդեոն ավարտում ենք, որովհետև մենք ահագին ճանապարհ անցել ենք։ Կարծես թե մենք Ամերիկայում ենք։ Չէ, սա Ամերիկան Վայ, կներես։ Այնքան գնաց որ Բլոկ են դրան անցել։ Գնացինք ու ինչ ես գտնում, Արտյոմիկ։ Դե։ Նորմալ բաներ չկա։ Ստեղի տան դուռը բաց է, կան զոմբիներ գցեն։ Հա, փակի, շուտ արա։ Այ, սպանեցին։ Համարյա։ Փակի, փակի։ Գնա այնտեղից կողքի տուն, կողքի տուն գնա։ Դուռը փակի։ Կայնիլը։ Դուռը փակի։ Շարունակվում է։ Հա, շարունակում է, հանգիստ։ Պրոստը ժողովուրդ, էս ինչ էր։ Արտյոմիկը հեսա կգա մոտս։ Փախել ես, չէ՞ Արտյոմիկ։ Ճանապարհն եմ կորցրել։ Ես հիմա ուրիշ կողմում եմ գտնվում։ Հիմա ի՞նչ ենք անելու, Արտյոմիկ։ Ես հիմա մենակ Վահակ, դու ուրիշ կղզում ես, ես ուրիշ կղզում։ Երևի։ Չէ, չնայած երկուսը նույն կղզում ենք։ Հա, բայց դու որտե՞ղ ես։ Ես պետքա շուտ իջնեմ ու քո տեղը գտնեմ։ Ախ, որտեղ ես։ Ախ։ Էս մոտս մի հատ տեղ կա, կարամ ինձ երևի բուժեն։ Դու այն բանը չունես, Արտյոմիկ։ Երևի։ Արտյոմ, այդ ոտդ ջարդել ա։ Արտյոմ, դու կոնկրետ որտեղ ես։ Տեղ ասա։ Չգիտեմ, նորմալ։ Ժողովուրդ ջան, մենք այսքանով ավարտում ենք մեր վիդեոն։ Ձեր հետ էի ես VS TV-ն, նաև ձեր հետ էր Արտյոմը։ Այսօր մենք բանայեցինք, գոյատևեցինք զոմբի ապոկալիպսիսում։ Հիմա մենք պետքա գնանք, ճանապարհ ընկնենք դեպի Ամերիկա։ Ու մենք հենց հիմա, ժողովուրդ ջան, գտնվում ենք Ուկրաինայում։ Հայաստանից գնացել ենք Ուկրաինա։ Չգիտեմ ոնց ճանապարհներով, տենց խառը մարը գնացել ենք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, в общем, բոլորիդ հաջողություն։ Մնում է ճանապարհին է մեքենա գտնենք, որ կարողանանք հեշտ ու հանգիստ քշելով գնանք։